Factor TV հարցազրույցը հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի հետ։ Միշտ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե ՀԱՊԿ-ն պատրաստվում է Հայաստանից դուրս գալ։ Ռուսաստանից նրան արձագանքում են ժպիտով եւ երջանիկ դեմքով։ Ռուսաստանի արտգոս նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանել է Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, ասելով. «Հիշեցի Բուլգակովի, ով ում վրա է կանգնած, եւ Ստանիսլավսկու սիրեք արվեստը ձեր մեջ, ոչ թե ձեզ արվեստում»։ Փորձենք հասկանալ այս խոսքերի իմաստը։ Զախարովայի խոսքով ՀԱՊԿ-ին ուղված պահանջները խնդրահարույց են, եւս երևույթին դրա համար չեն օգնել, բայց եթե իրավիճակ նախտորոշենք, մեր իշխանության այս կիսակայլերի պատճառը որն է, եթե կա քաղաքականություն, քայլեր պետք է արվեն, չէ՞, չկա, չեն արվելու։ Ընդհանրապես քաղաքականությունը հնարավորի արվեստ է, եւ այն մարդիկ, ովքեր բուն քաղաքականության կիզակետում են, իրապետում են շատ նրբությունների, եւ իրենք են որոշում, թե որ մոտեցումն է ավելի նպատակահարմար։ Խնդիրն այն է, թե մենք վստահում ենք, արդյոք, այդ քաղաքական թիմին կամ անհատին։ Մարիա Զախարովան չի վստահում, հեգնում է։ Փաշինյանի ցանկացած հարցազրույցից հետո նրան չեն վստահում եւ հեգնում են Հայաստանի Մարիա Զախարովաները կամ նրա թելը թելողները։ Խնդիրն այն է, որ այդ մարդիկ որևէ բան չեն առաջարկում։ Դուք ունեք առաջարկ, որի մասին հիմա կասեք, բայց իշխանությունն ինչ է անում։ Իշխանությունը եղածների միջից փնտրում է այն առաջարկները, որոնք տվյալ պահին հնարավոր է իրականություն դարձնել։ Ցավոք, իմ պարագայում իմ առաջարկներին անցնելը 2-3 ամիս ուշացումով է լինում, ժամանակ ենք կորցնում որոշ դեպքերում, նաև մարդկային կյանքեր։ Խնդիրն այն է, որ իշխանությունը կշռում է, որովհետեւ այդ առաջարկը հենց այն պահին իրականացվի, երբ առաջարկել եմ, հետևանքները կարող է ավելի վատ լինել, քանի որ իսկապես շատ նրբություններ կան, որոնց ես չեմ տիրապետում։ Ես քաղաքական կիզակետում եմ, եւ որպես քաղաքական անհատ եմ, իշխանության մարտը չեմ, ազատ եմ տեսակետներ հայտնելու հարցում։ Արդյոք իշխանության կիզակայելերը վտանգավոր չեն, կամ դուրս ես գալիս ՀԱՊԿ-ից եւ ունես ավելի լավ անվտանգային համակարգ, կամ էլ կիզակայելեր չպետք է անել։ Հայ-ռուսական զորախմբի ղեկավարին ինչու ազատեցին պաշտոնից, ուծ է իմ հարցը շտապողականությունը ենթադրում, բայց այդ քայլի վերջնանապատակը հասկանալի չէ։ Մենք մշտապես այն տեսակետին ենք եղել, որ ՀԱՊԿ-ից պետք է դուրս գալ, եւ դա պետք է արվի քայլ-քայլ։ Այն որ խնդիրը միայն ՀԱՊԿ-ն չէ, մենք ավելի լուրջ պայմանագրեր ունենք հոբ Ռուսաստանի հետ ռազմական փոխօգնության, եւ միայն ՀԱՊԿ-ից դուրս գալը չի լուծելու այն խնդիրը, որ սպառազինությունների որոշակի քանակից այն կողմ մեզ չեն տրամադրում։ Այդ խնդիրը միայն ՀԱՊԿ-ից դուրս գալով չի լուծվի, մյուս պայմանագրերից էլ պետք է դուրս գալ։ Խնդիրն այս հարցության մեջ է։ Այս պարագայում առաջին հերթին պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական անվտանգության խնդիրը, եւ այնպես ինչպես Հայաստան բերվեց, Լեռնային Ղարաբաղում եւս բերվի միջազգային դիտորդների խումբ, որոնք հետազոտություն կանեն, ուսումնասիրեն իրավիճակը, որից հետո այնտեղ կտեղակայվեն բազմազգ խաղաղապահները։ Այսինքն, երբ Հայաստանի Հանրապետությունը վստահ կլինի, որ Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական անվտանգությունը ապահովված է, դրանից հետո ՀԱՊԿ-ից հոպից դուրս գալը տեխնիկական խնդիր կլինի զուտ։ Իսկ երբ Լեռնային Ղարաբաղն ապահովված չէ, եւ մենք ՀԱՊԿ-ից դուրս ենք գալիս, Լեռնային Ղարաբաղին թողնում ենք ռուս խաղաղապահների ու Ադրբեջանի համագործակցության հույսին, մենք այդ ժողովրդին մենակ ենք թողնում։ Հետևաբար այս հերթականությունը պահել է պետք, ասաց Արամ Սարգսյանը։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը։ Պարոն Սաֆրասյան, աշխատանքային այցով Թուրքիայում էր գտնվում Ադրբեջանի նախագահը, պաշտոնական ու լրատվական մակարդակներում ինչ որ նոր բան խոսվում է այդ այցի մասին, ու ինչ սպասենք այդ այցից հետո։ Լրատվական ու պաշտոնական հարտակներից ինչ որ նոր մանրամասներ հայտնի չեն դառնում։ Իմ կարծիքով քննարկել են նոր իրադրությունը, որը ստեղծվել է Թուրքիայում երկրաշարժից հետո, այսինքն նոր իրադրությունը Թուրքիայի արտաքին քաղաքականության հետ կապված։ Երկրաշարժից հետո ինչ նոր երևույթ ենք մենք տեսնում Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ։ Դա այն է, որ Թուրքիան սկսում է կամաց-կամաց հետևել այն պատժամիջոցներին, որ հաստատվել էին արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ, ու Թուրքիայի վրայով արևմտյան ապրանքների մուտքը Ռուսաստան արգելվել է։ Այսօր հայտնի դարձավ, որ Թուրքիայում արդեն չեն սպասարկում ռուսական ու բելարուսական ինքնաթիռները, ու վարելիք չեն տալիս։ Այս քայլերը վկայում են, որ Թուրքիան սկսում է ավելի հետևել ամերիկյան պահանջներին կապված պատժամիջոցների հետ, ինչը իմիջիայելով ես կանխատեսել եի դեռ շաբաթներ առաջ։ Հավանական է, որ սա նաև որոշակի առումով փոխելու է Թուրքիայի մոտեցումը հարավային Կովկասում, ու գուցե այս նոր իրավիճակն է, որ քննարկել են նախագահները, որովհետև կա նաև այն ինֆորմացիան, որ Ադրբեջանը որոշակի առումով շրջանցում է Ռուսաստանի հետ կապված պատժամիջոցները։ Դա կարող է նաև առիթ հանդիսանալ, որ Ադրբեջանից պահանջ են, որ նա հստակ հետևի արևմուտքի քաղաքականությանը։ Վստահաբար քննարկվել է նաև այս լարվածության ուժեղացման ֆոնին Ադրբեջանի դիշկորոշումն Իրանի հետ կապված, որովհետև ինֆորմացիա կա, որ վերջին շրջանում Իսրայելից մեծ թվով ինքնաթիռներ են գալիս Ադրբեջան, զենք զինամետեր տեղափոխելով։ Ակնհայտ է նաև, որ քննարկվել է Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքականությունը Արցախի ու Հայաստանի նկատմամբ, որ փորձ է անում Արցախի ժողովրդի նկատմամբ իրականացնել էթնիկ զտումների քաղաքականություն։ Ադրբեջանը կգնա ռազմական էսկալացիայի։ Շատ կարևոր հարց է, ուզում եմ հստակեցնել, որ Ադրբեջան ինչ էլ անի, դա ոչ միայն համաձայնեսված է Թուրքիայի հետ, այլ նաև համատեղ մշակված քայլեր են։
Ներկայացրել չեն բացառում, որ Արցախի ու Հայաստանի վրա ճնշումն ուժեղացնելու նպատակով այո, Ադրբեջանը կարող է դիմել նաև տարբեր տեսակի զինված պրովոկացիաների, այդ թվում նաև լայնամասշտաբ առումով։ Պետք է հասկանալ, որ դա Ադրբեջանի ու Թուրքիայի ռազմավարության մաս է կազմում։ Այդ պրովոկացիաները հատուկ քաղաքականություն են, որ մշակվել են Անկարայում, որպեսզի այդ պրովոկացիաներով ճնշումը գնալով մեծացնեն։ Այս քաղաքականությունը բնականաբար կշարունակվի։ Ուղղակի ծավալների մասին է դժվար հստակ որևէ բան ասել, բայց պետք է պատրաստ լինել, որ Ադրբեջանի կողմից կարող է լինել շատ լայնածավալ ռազմական գործողություն։ Պարոն Սաֆրաստյան, այդ արևմտյան Ադրբեջանի գաղապարը, որը Իլհամ Ալիևը վճռականորեն շրջանառում է, եւս թուրք-ադրբեջանական համատեղ ռազմավարության ծրագրի մաս է, իհարկե Ադրբեջանն այդ կոնցեպցիան հրապարակայնացնելով ըստ էության փորձում է կրկնել 1918 թվականի Բաթումի պայմանագրի պայմանները, 18 թվականի հունիսի, որտեղ Սյունիքն այն ժամանակ արդեն որպես ռազմավարական կարևորագույն նշանակություն ունեցող տարածաշրջանը ըստ էության պետք է բռնազավթվեր Թուրքիայի կողմից, իսկ միայն Անրանիկի ուրիշ ճոկատի հերոսական գործողության արդյունքում դա տեղի չունեցավ։ Այսինքն այս խաղաղության պայմանագրով Ադրբեջանը ուզում է այդ պայմանագիրը կյանքի կոչել։ Այո, այո, ես համոզված եմ, որ Զանգեզուրի միջանց կասելով Թուրքիան ու Ադրբեջանը ոչ միայն հասկանում են երթուղային ճանապարհը, այլ նաև Սյունիքը։ Դեռևս անցյալ տարի հարաբերակված քարտեզում թուրքական կողմը Զանգեզուր կորիդոր ու գրվածք տարածել էր ամբողջ Սյունիքի վրա։ Նպատակը սա է։ Մի կողմից այդ միջանցքի գաղապարն են առաջ քաշում, մյուս կողմից դա հիմնավորելու համար առաջ են քաշում արևմտյան Ադրբեջանի մոտեցումը։ Շրջանառում են նաև Ադրբեջանի փախստականների վերադարձի թեման։ Այս երեք հանգամանքը կազմում է մեկ միասնական ծրագրի մաս։ Մենք կարող ենք արձանագրել, որ ինչպես դուք ասացիք, Թուրքիայում նոր իրավիճակը ստիպել է վերանայել արտաքին քաղաքականությունը։ Այնուամենայնիվ Արցախի ու Հայաստանի մասով թուրքական քաղաքականության մեջ դեռ փոփոխություն չի նկատվում։ Չի նկատվում, չի էլ նկատվի, գիտեք, եթե նույնիսկ ընդդիմությունը հաղթի կայ իշխանության, համոզված եմ, որ սկզբունքային առումով փոփոխություն չի լինի։ Քաղաքականությունը գուցե մի փոքր մեղմանա, բայց էությունը չի փոխվի։ Իսկ այդ էությունն այն է, որ Թուրքիան ու Ադրբեջանը պետք է ունենան հնարավորինս մեծ տարածքով ցամաքային կապ, իսկ երկրորդը, որ Հայաստանը որպես պետականություն հնարավորինս ստուլացվի։ Հայկական կողմին ինչ է մնում անել, պարոն Սաֆրաստյան, որովհետև ինչպես տեսնում ենք, միջազգային որևէ կոչ, անկամ դատարանի որոշում Ադրբեջանը մեղմ ասած անտեսում է։ Իզուր էր մեծ հույսեր կապել միջազգային դատարանի որոշման հետ, որովհետև ակնհայտ է, որ դրանք իհարկե դրական ֆոն են ստեղծում, բայց վերջիվերջո ամեն ինչ որոշում է հողի վրա։ Ամենակարևորը, մենք պետք է հնարավորինս ժամանակ շահենք ու վերականգնենք մեր մասշտունակությունը։ Սա առաջին քայլն է, որ պետք է անենք բանակի հզորացում։ Երկրորդը, մենք ունենք ռազմավարական քաղաքական միակ դաշնակից, որը Ռուսաստանն է։ Իրողությունը սա է, որի վրա աշխփակելը հնարավոր չէ։ Այո, կան խնդիրներ, բայց մենք պետք է այդ խնդիրները հնարավորինս լուծենք ու ռազմավարական դաշնակցի հետ համագործակցենք, որովհետև առանց դաշնակցի Հայաստանը չի կարող գոյատևել մեր տարածաշրջանում, ու դա ցույց տվեց առաջին հանրապետության փորձառությունը։ Մենք մենակ մնացինք ու մեր հարցերը լուծվեցին։